Allora lei poi, Jerin, aveva Jumin, Shakaiva Azatiana, Katnagui, Yev Katnaham Akureli. Ayo, Karubar Antar Manele. Yev Ashkari, Bochmi Lesbi, Bochmi Bar, Shikaro, Artahaite, Aibari, Stuik Imaster. Այնի բոլոր նրբերատներով և նրբի մաստերով միայն հային է հատում։ Այսօր սիրահայերը ճակատագրի վերմով և բախվեցին պատմության կարոլիները դարձել են պանդով, ստիպած հողներով տում էր ոջախ, կարոտում են ես հորը, մորը, խրոչը, զավագին, զնուլին, այն հակցերի մշապտրային միությունը կազմագերվել է մարկասիական հումներով այս ճաշկի միտը սկոպերում նրանց և ասելու, որ մենք միասին ենք, որ մի ժողովուրդ, որ մի զորավոր հիշողություն կարող է դիմակայել բոլոր դժվարություններին, որովհետև ցավի ուշերը, անցյալի դժվարություններն ու գաղտնի դառնությունները մի տեսակ ավելի տոպում և ավելի խորհրդային դարձրել հային։ Հարևը անցյալի գլխավոր կայանն էր դեպի անապատ քշվող գլխավոր քարավանների համար, այն իր թևերը լայն բացեց աշխարհասփյուռ հայոց բեկորների համար, որոնք տեղահանված և հալածված էին։ Այստեղ սիրահայ վերապրեց, վայելելով ամեն ինչ լրատվություն, վերականգնելով իր մշակույթը, իր ավանդույթներն ու իր եկեղեցիները, շինելու և ստեղծագործելու բնադուր արժանիներով օժտված սիրահայը քանից հաց համեց, ստեղծեց, կառուցեց և շնորհիվ իր ստեղծագործ և շինարար ոգու Հալևը դարձավ ամենից մեծ հայ համայնքը իր եկեղեցիներով, կրթօջախներով, ավանդույթներով և կազմակերպություններով։ Այո, սիրահայը օրինակելի դարձավ իր հմտությամբ, իր վարպետությամբ և անշահախնդիր վերաբերմունքով իր շոշափելի ներդրում ունեցավ հյուրընկալ երկրի գիտության, տնտեսության, արվեստի և գրականության կալվածներից ներս։ Այո, հայը մշտապես պատմության այնոտ կարողիներում պայքարել է իր ազատության և անկախության համար։ Վտանգի դեպքում նա Սասունցի դափի պես արյուծ է դարձել և բռունցվել է պաշտպանելով իր գողը հայրենական։ Ով ասես ուտանում ախորժակին ունեցել մեր ժողովրդին, ասորեստանցիները, հռոմեացիները, բյուզանդացիները, պարսիկները, մողոնները, արաբները, թուրքերը, այսպես իր երոր դարում հաջվարդանի և երիչեի կոչով մեր ժողովուրդը դեմ գնաց պարսկական բռունցյանը և պաշտպանեց իր հայրենի կրոնը, իր հոգին ու հավատը։ Այսպես արագեղեցի օրինակով նա անահարդ պահեց իր տան պատիվը ընտանեկան սրբություններն ու ազգային արժանապատվությունը։ Շիրակացու և Դավիթ անհաղթի օրինակով նա հեճի բռնվեց աշխարհի շատ իմաստունների հետ և հավաստեց իր թեթի ճշմարտացիությունը և գոյատևելու իրավունքը։ Նարեկացու և Ֆրիգի շքոքերով նա ծառացավ աշխարհին անարդարության դեմ և ցանկացավ հային տեսել նաև ամայն մարդկությանը տեսել մաքրված և սրբագործված։ Այսպիսին դարից եկող և դարեր գնացող մեր ժողովուրդը։ Այսօր է սիրահայը, գտնվելով դժվարին դրության մեջ, իր շիրոնում ստեղծագործելու, իր ապրելու և հարատելու կամքով, մեկ անգամ ևս ապացուցում է, որ հայը իր է, սրին եմ գրով պայքարել և դժվարությունների դեմ համառությամբ։ Այո, մեզանից կարող խտել մեր ազատությունը, մեր հոգու թռիչքը, մեր գանձերը, բայց երբեք չեն կարող խտել մեր անկողոպելի գանձերը, լեզու։
profesional. E a gente pensa que é porque a minha assunto, que é isso que eu vou encaixar na saúde. Mas a verdade é que se não é isso, só isso, não esquece. Que é esse?